Հոկտեմբերի 7, 2023 թվական Գազա։ Իսրայելական առաջին հրթիռներն ընկնում են բնակելի շենքերի վրա։ Նեթանյահուն պնդում է, թե վերացնում են Համասի առաջնորդներին ու նրանց զենքի պահեստները։ Մեկ տարի հետո անապատ է հիշեցնում Գազան։ Լոնդոնի Մարիա Թագուհու անվան համալսարանի ուսումնասիրություններով ցախալը Գազայում ոչնչացրել է բնակելի շենքերի 66%-ը։ Մենք հարթնացանք բղավոցներից, նրանք գոռում էին՝ դուրս եկեք, մեռնում ենք, աչքիս առաջ քանդվեց տունս, ուր գնամ, ես ինչ-որ մեկին պետք եմ։ Նախորդ տարվա հոկտեմբերի կեսերին Ալ-Ահլի հիվանդանոցի բժիշկներից մեկը մանուկների սառած մարմինների կողքին խնդրում էր քաղաքակիրթ աշխարհին մենակ չթողնել իրենց։ Հազարավոր դիեր մինչև այսօր փլատակներում են։ Մենք ամեն հնարավորն անում ենք, որ մարդկանց դուրս բերենք։ Ծանր տեխնիկա է մեզ պետք, չունենք, շատերին ցավոք չենք կարող դուրս բերել։ Չթաղված դիերը կարող են վիրուսի նոր օջախ դարձնել ամբողջ Գազան, ահազանգում են առողջապահներն ամբողջ աշխարհում։ Վերջին մեկ տարում 1 միլիոն պաղեստինցի է վարակվել ինֆեկցիոն հիվանդություններով։ 10,000 պաղեստինցի տառապում է քաղցկեղով, նրանք ցանկացած պահի կարող են մահանալ բուժօգնություն չլինելու պատճառով։ Ինչու են թափվում մազերը, չի հասկանում պաղեստինցի փոքրիկ աղջնակը։ Ռաֆայի ինդոնեզական հիվանդանոցը ռմբակոծվել է, երբ ինքը ծնողների հետ պատսպարված է եղել այնտեղ, մի կերպ է փրկվել։ Ես սանրում էի մազերս ու ցնցվեցի, երբ տեսա, որ դրանք թափվում են։ Գորացի, օգնեցեք, մազերս թափվում են։ Երբ ես գնում եմ աղջիկների հետ խաղալու, նրանք ինձ հարցնում են, ինչու ես գլխաշորով։ Նրանք ինձ անվանում են ճաղատ, շատ եմ նեղվում։ Հավատում եմ, որ մազերս աճելու են, կան մարդիկ, որ ձեռք ոտք են կորցրել, դրանք չեն վերականգնվի, բայց մազեր կաճեն։ 75 տոննա ռումբ է վերջին մեկ տարում Իսրայելը գցել Գազայի վրա։ Այս թիվը գրեթե 6 անգամ ավելի է, քան երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Հիրոսիմայի վրա նետված ռումբերը։ Ցախալը օգտագործում է նաև աշխարհում արգելված սպիտակ ֆոսֆորը։ Ես չգիտեմ, նրանք ինչով էին հարվածում մեզ, բայց կտոր-կտոր եղան իմ կողքին կանգնած մարդիկ։ Շատերը այրվեցին, նրանց մարմնի մասերը վայրկյանների ընթացքում մոխրանում էին, իմ հարևաններն ընտանիքով մահացան։ Որպես հզոր զենք Իսրայելն օգտագործում է նաև բլոկադան, սովը։ Մեկ տարում պաշտոնական տվյալներով 36 պաղեստինցի մահացել է սովից, մեծ մասը երեխաներ։ Նեթանյահուն ասում է, թե թույլ է տալիս, որ սնունդ մտնի Գազա, բայց նա ստում է։ Գազայի հյուսիսում ուտելիք չկա։ Իմ երեխաներն էլ ոչինչ չեն ուտի, նրանց սպանել են։ Գազայում գրեթե 26,000 երեխա որբացել է։ Վերջին մեկ տարում 171 նորածին է զոհվել, նաև 710 երեխա, որոնք մեկ տարեկան էլ չեն եղել։ Մեկ տարում 40,000 պաղեստինցի է մահացել, 100,000-ը վիրավորվել։ 1948 թվականին ես ականատես եղա բոլոր իրադարձություններին, բայց այդ պատերազմը սրան նման չէր, այսքան մարդ չզոհվեց։ 1948 թվականի արաբա-իսրայելական պատերազմի ժամանակ այս ծերունին 18 տարեկան է եղել։ Ինքը բահով է պայքարել այն ժամանակ, երբ մայրամուտին իսրայելական ինքնաթիռները թռել են ծովի վրայով և սկսել ռմբակոծել իրենց տները։ Իմ երկու որդիները զոհվել են մի քանի ամիս առաջ, մեկը կնոջ և փոքր երեխայի հետ, մյուսը դստեր հետ։ Որքան հեռու կգնա Իսրայելը, որ այրունահեղություն է սկսել նաև Լիբանանում։ Փորձագետների պնդմամբ Թել Ավիվը շարունակելու է ցեղասպանություն գործել, քանի դեռ վայելում է մարդու իրավունքներն իբրև բարձրագույն արժեք համարող Միացյալ Նահանգների աջակցությունը։ Այս մարդիկ, որ մի քանի անգամ տեղահանվել են, հավատում են, որ նորից տներ են կառուցելու Խան Յունիսում։ Գայանե Մովսիսյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։